մայրենի երկրորդ դասարանի դասագրքի երկու մասերում դուք չեք գտնի Թումանյան առասարակ ստեղկան արաբական հեղինակներ, կարդում եմ, խնդրեմ, Զաքարնա, Բիսետ, Մարտուչի, Սուխոմլինսկի, չենք գտնի Թումանյան, բայց Թումանյանի մասով ստեղ գրածա, որ Թումանյանը ծնվելով Դսեղ գյուղում 10 տարեկանում տեղափոխումա Ջալալոգլու, այժմյան Ստեփանավան, 5-րդ դասարանի մայրենում ես չեմ տեսել դա, բայց ասեմ, որ ընդեղել Սպիտակ քաղաքը Հալալոգլու, թե ինչ, այսինքն ինչպես Համեմլու, այսինքն մենք այսօր հայկական քաղաքներին ուզում ենք տալ ադրբեջանական երանգ մեր դասագրքերի վրա, որոնք մայրենի երկրորդ դասարանն է։ Հիմա ցույց տամ մայրենի 5-րդ դասարանն է, ստեղ մի քիչ շուրթ ալապետ, կապույտ, կարմիր, ծիրանագույն չեն սիրում իրանք, իրանք սիրում են այս կանաչ գույնը, ադրբեջանի դրոշը։